Առաջին համաշխարհային պատերազմը տեղի ունեցել պետությունների երկու խմբավորումների՝ գերմանա-ավստրիական և անտանտի միջև։ Պատերազմի արդյունքում փլուզվել են ավստրո-հունգարական, օսմանյան, ռուսական, գերմանական կայսությունները։ Աշխարհի պետությունների թիվը 50-ից հասել է 71-ի։ Պատերազմի մասնակիցները հանդես էին գալիս երկու խմբավորման մեջ։ Առաջինը գերմանա-ավստրիական խմբավորումն էր, որն իր մեջ ներառում էր գերմանական կայսությունը, ավստրո-հունգարիան, օսմանյան կայսությունը և բուլղարիան։ Իսկ անտանտ խմբավորումն իր մեջ ներառում էր ռուսական կայսությունը, ֆրանսիան, բրիտանական կայսությունը, իտալիան, ԱՄՆ-ն, ճապոնիան և ուրիշներ։ Պատերազմի նպատակը աշխարհը վերաբաժանելն էր, նրա քաղաքական քարտեզը վերաձևելը։ Անգլիան ծրագրել էր կործանել իր ամենավտանգավոր մրցակցին՝ գերմանական կայսությանը, Թուրքիայից զավթել Վիճագետքը ու Պաղեստինը, ամրանալ Եգիպտոսում և պահպանել իր գաղութային կայսությունը։ Ֆրանսիան ուզում էր վերադարձնել 1871 թվականին Գերմանիայի գրաված Էլզասն ու Լոթարինգիան և զավթել Սարի ածխի ավազանը։ Գերմանիան, նպատակադրելով տիրապետող դիրք գրավել Եվրոպայում, ձգտում էր պարտության մատնել Անգլիային, Ֆրանսիային, Բելգիային ու Հոլանդիային, զավթել նրանց գաղութները, մասնատել Ռուսաստանը։ Առաջին աշխարհամարտի սկսվելու առիթը Ավստրո-Հունգարիայի գահաժառանգ Ֆրանց Ֆերդինանդի սպանություններ սերբ ազգայնականների կողմից 1914 թվականի հունիսի 28-ին Սարայևոյում։ Ավստրո-Հունգարիան պատերազմ հայտարարեց Սերբիային, Ռուսաստանը զորահավաք սկսեց։ 1914 թվականի օգոստոսի 1-ին Գերմանիան պատերազմ հայտարարեց Ռուսաստանին, օգոստոսի 3-ին Ֆրանսիային։ Գերմանական զորքերը Բելգիայի տարածքով հարձակվեցին Ֆրանսիայի վրա, պահանջելով չխախտել Բելգիայի չեզոքությունը, օգոստոսի 4-ին Անգլիան պատերազմ հայտարարեց Գերմանիային, հոկտեմբերի 29-ին գերմանա-ավստրիական խմբավորմանը միացավ Թուրքիան։ Հետս հետ ավելանում էր պատերազմի մասնակիցների թիվը, աշխարհի 59 պետություններից պատերազմին մասնակցում էր 38-ը։ Պատերազմը ընդգրկել է Եվրոպայի, Ասիայի և Աֆրիկայի ավելի քան 4 միլիոն կիլոմետր քառակուսի տարածք, շուրջ 1.5 միլիարդ բնակչությամբ, որը որ հավասար է երկրագնդի բնակչության 87%-ին։ 1914 թվականի ամենամեծ ճակատամարտը տեղի ունեցել Մարն և Էնգետերի շրջանում, որտեղ երկու կողմից մասնակցեց 1.5 միլիոն մարդ, զոհվեց և վիրավորվեց 600 000-ը։ Ֆրանս-անգլիական զորքերը կանգնեցրին գերմանական զորքերի հարձակումը դեպի Փարիզ և հակառակորդին ստիպեցին նահանջել մինչև Էնգետը։ 1915 թվականին ռուսական զորքերի հարձակումը ծանր կացության մատնեց Ավստրո-Հունգարիային։ Դաշնակցին օգնելու համար Գերմանիան լայնածավալ հարձակում սկսեց և գրահեց Լեհ-Լիտվական հողերը, թեև ռուսները 300 000 զոհվեցին, սակայն Ռուսաստանը դիմակայեց։ Կովկասյան ճակատում ռուսական զորքերը հաջող հարձակում ձեռնարկելով 1916 թվականին գրավեցին Էրզրումը, Տրապիզոնը, Բիթլիսը և այլ տարածքներ, հասնելով Սեբասիայի վիլայետ։ 1916 թվականի երկրորդ կեսին անգլո-ֆրանսիական զորքերը Սոմգետի մոտ անցան հակահարձակման և մինչև տարեվեց ցկցկված պատերազմում հասան աննշան հաջողության։ 1917 թվականի սկզբին քաղաքական ճգնաժամը Ռուսաստանում հասավ գագաթնակետին։ Փետրվարյան հեղափոխության հետևանքով ստեղծվեց ժամանակավոր կառավարություն, որն ապրիլին իր դաշնակիցներին հավաստիացրեց պատերազմը մինչև հաղթականաբար շարունակելու մտադրության մասին։ 1918 թվականի մարտ հունիսին արևմտա եվրոպական ճակատամարտում գերմանական զորքերն անցան հարձակման և մեծ կորուստների գնով հասան Մարն գետի շրջանը, որը Փարիզից հեռու է 70 կիլոմետր։ Եվ այսպիսով առաջին համաշխարհային պատերազմն ավարտվեց 1918 թվականի նոյեմբերին, այն տևեց 4 տարի և ավարտվեց անտանտի հաղթանակով։ Շնորհակալություն դիտման համար, այսօրվա համար պատրաստել է այսքանը, անպայման բաժանորդագրվեք ալիքին և լայքեք տեսանյութը, եղեք հետաքրքրասեր և մենք կրկին կհանդիպենք։